Коммунистները դեռ մտածում են 2013 թվականին սեփական տեխնացիայով մասնակցել չմասնակցելու ուղղությամբ։ Այսօր յուրաքանչյուր հայ կոմունիստի համար տոներ ուղիղ 92 տարի առաջ Հայաստանում հաստատվել են կոմունիստական կարգերը։ Հայ կոմունիստներն այսօր տոնական երթի էին դուրս եկել։ Այսօր վաղ առավոտից Հայաստանի թիվ 1 կոմունիստը շնորհավորանքներ է ստանում։ Դեր այսօր Մոսկվայից, Զուգանովից, բոլորից իմ ընկերներից, մեր եղբայրական կուսակցություններից եւ այլն։ Ուղիղ 92 տարի առաջ այսօրը Հայաստանում հաստատվեցին խորհրդային կարգերը։ Նոյեմբերի 29-ի բարեդեպ գալուստը փրկեց հայ ժողովրդին իսպար բնաջնջում է։ Օրվա խորհրդի առիթով հայ կոմունիստներն այսօր մեկ անգամ եւս խոնարհվեցին իրենց առաջնորդների՝ Ալեքսանդր Միասնիկյանի եւ Ստեփան Շահումյանի արձանների առաջ։ Ընկեր Թոմասյանը խոստացավ երանելի խորհրդային տանիրները վերադառնալու են, գործարաններն աշխատելու են, ուսումն ու բուժ սպասարկումը անվճար է լինելու։ Իսկ հնակուսակիցները ժողովրդին սթափության կոչ արեցին յուրովի մեկնաբանելով գործող իշխանությունների քաղաքականությունը։ Ուզում ես աշխատի, ուզում ես չէ, ուզում ես են պարանը դրածն դե գնա, կախվի։ Այդպիսին է այս հասարակարգը։ Կոմունիստներն ամենևին չեն ընկճվում, որ իրենց ամենագլխավոր տոներից մեկը նշում են մենակ։ Ոչ մի կուսակցություն մեր գաղափարների հետ երբեք չեն կարող քայլել։ Նրանց միայն վիրավորում է այն փաստը, որ իշխանությունները երբեք չեն նշում իրենց խոսքերով երկրորդ հանրապետության օրը։ Այս իշխանությունները երկրորդ հանրապետության ամբողջ հարստությունը թալանում են, իսկ երկրորդ հանրապետությունը չեն նշում։ Սա բավականին լուրջ անմտություն է։ Տոնական երթից հետո հայ կոմունիստները հավաքվեցին վետերանների միությունում, մեկ անգամ եւս միմյան շնորհավորելու հարց ազատ միջավայրում։ Իսկ որքանով են մեր քաղաքացիները հիշում օրվա խորհուրդը։ Սովետական կարգերի հաստատման։ Հայաստանում սովետական իշխանության հաստատումն է եղել։ Հայաստանը սովետականացավ։ Չէ։ Այսօր 29-ն է։ Նոյեմբերի 29-ն է։ Նոյեմբերի 29-ն։ Չէ, չի հիշում։ Սուսաննա Պողոսյան, Կարեն Չիլինգարյան, IPF։